Վարությունը որոշում է ընդունել պարտադիր զինվորական ծառայություն չացած 27 տարին լրացած անձանց համաներման հետ կապված, այդտեղ դուք ինչ ռիսկ եք տեսնում, արդյոք դա վատ ուղերձ չէ իշխանության կողմից հետագայի համար, հա, որտեղ մարդիկ կմտածեն շատ կներեք սեվակենք։ Շարունակենք, լավ։ Հա, վատ ուղերձ չէ սա իշխանության կողմից, որովհետև մարդիկ կմտածեն, որ մեր որդիներն է թող չծառայեն, հետագայում կլինի էլի իշխանություն, որը նորից համաներում կկիրառի եւ առանց որևէ պարտավորության անգամ գումարային պարտավորություն նահանվում հավասարհարթության մեջ կդիտվեն ծառայացների հետ։ Նայեք, մենք ունենք իրողություններ, որ մենք բազմաթիվ 10,000-ից ավել հետախուզվող քաղաքացիներ ունենք հիմա, որոնց մի մասը մեկնել է սովորել, այսինքն բոլորը չեն, որ փախել են, հա, այսպես ասենք, ունենք։ Մի մասին 5-6 տարեկանից ծնողները տարել են երկրից, ծնողները տեղափոխվել են երեխաների հետ։ Եվ անտեսել դա ուղղակի խզել կապեր այդ մարդկանց հետ, ասել նրանք հայրենիքին պետք չեն, թող գնան ինչ ուզում են լինեն, չի կարելի։ Նրանք հայրենիքին պետք են, երբ պիտի ամեն ինչ անենք, որպեսզի նրանք վերադառնան Հայաստանի Հանրապետություն։ Երբ դեռ COVID-ի համավարակն էր նոր սկսում, մենք առաջարկում էինք նման մի քայլ անել, համաներում անել, այդ մարդիկ կարողանան գան այս ծանր պայմանները իրենց երկրում, իրենց հարազատների հետ անցկացնել։ Այդ ժամանակ մերժվեց։ Երբ պատերազմը նոր է սկսել, էլի առաջարկով հանդես եկանք, որ համաներում շնորհեք, այդ քաղաքացիները գան, միգուցե ուզում են գալ, որովհետև 27 տարին լրացած այլևս զինապարտ չէ, և գործող կարգավորումով նրան միայն դատեր հասնում, այսինքն որևէ պարագայում նա չէ կարող գար և մասնակցել հայրենիքի պաշտպանության։ Մենք ասում ենք համաներում շնորհեք, որ գան գոնե մասնակցեն հիմա հայրենիքի պաշտպանությանը կամ որևէ բանով օգտակար լինեն։ Էլի մերժվեց այդ համաներումի չայց։ Հիմա լավ էլ չքան երբեք այսպես ասենք, արվում է, այստեղ մի խնդրահարույց կետ կա էլի, ժամկետը, որ մինչև սեպտեմբերի 26-ով 27 տարեկան է դարել, նրանց վրա է տարածվում, սա է անհասկանալի, որովհետև բազմաթիվ քաղաքացիներ կան, օրենքը հիմա է մտնում ուժի մեջ, կարող է այս ժամկետով լինել, էլի, չգիտեմ, կամ գոնե մինչև նախորդ տարվա վերջ։ Մի քիչ անհասկանալի է, ինչու է հենց այդ օրը ընդունվել, մինչև պատերազմի սկիզբը, որովհետև նույնիսկ պատերազմից հետո, եթե քաղաքացիներ ուզենային գային մասնակցել պատերազմին, նրանք գալու էին ու ձերբակալվեին գնային բանտ, նրանք չէին կարողանալու, այսինքն դա էլ ինչ-որ արդարացում չի կարող լինել, էլի։ Երբ գազ գային ժողով միանշանակ այս հարցերը կբարձրացնենք, բայց լավ է, որ վերջապես մեր քաղաքացիներին, ովքեր գտնվում են Հայաստանի Հանրապետությունից դուրս, բայց ուզում են վերադառնալ հայրենիք, հնարավորությունը տրվելու է։ Որևէ պայման չկա, այսինքն որ կարող են կար ժամանակով գալ գնալ, կամ երբ օրինակ իշխող ուժից ասում են, որ մոբիլիզացիոն լուրջ ռեսուրս են ունենալու այս որոշման արդյունքում, արդյոք այդ մարդիկ հետագայում, եթե հանկարծ ստացվի իրավիճակ, որ պետք լինի իրենց ռեսուրսը օգտագործել, պատրաստ են լինելու իրենք դրան, այսինքն ինչ որ իրենց հետ աշխատանք տարբերելու է այս ուղղությամբ։ Դա համաներման հետ կապչուրին, դա հետագա աշխատանքներն է, ես գործող կառավարությունը, ես վստահ եմ, դա նույնպես կձախողի, բայց ես հուսով եմ իշխանափոխությունից հետո, ամսի 20-ին կատարվող սպասվող ընտրություններից հետո մենք կարողանանք այդ ամեն ինչը կյանքի կոչել, որովհետև աշխարհում ցանկացած հայ կարող է նպաստել Հայաստանի զարգացմանը, եւ մենք պետք է ստեղծենք այդ նախադրյալները, պետք է ստեղծենք այդ գործիքակազմը, որպեսզի նրանք կարողանան ներգրավել եւ հայրենիքին ծառայելը միայն սահմանագծին կանգնելով չի լինում, դա իհարկե նույնպես շատ կարևոր է, դա առաջնային է, բայց եթե մենք արդեն բաց ենք թողել այդ փուլը, մարդիկ արդեն արտագաղթել են և հիմա այլ հաջողությունների են հասել, մենք պիտի նպաստենք նրանց վերադարձին հայրենիք։ Մարդիկ գիտնականներ են, տարբեր ոլորտի պրոֆեսիոնալներ են, և նրանց կարիք այսօր Հայաստան ունի, մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի նրանք վերադառնան և մենք միասին կարողանանք շենացնել մեր երկիրը։ Բայց վերադառնալու են զուտ տուրիզմի մի տեսակ, ոնց որ զարգ տալով, կարող են դալ։ Փորձը ցույց է տալիս, որ Հայաստանում տուրիզմը հիմնականում սփյուռքահայերի շնորհիվ է հենց նաև աճում, ու սա էլ է կարևոր, գիտեք, որովհետև եթե 27 տարեկան քաղաքացին իր կապը հայրենիքի հետ կտրեց, նա այլևս երբեք որևէ հանգամանքում չի վերադառնալու, բայց եթե նրան մենք ստեղծում ենք հնարավորություն, թեկուզ որպես տուրիստ գա, ճանաչի, սիրի հայրենիքը, կա հնարավորություն, որ նա մի օր հետ է գալու, որ նա ինչ-որ ներդրում է անելու Հայաստանում, որ նա մասնակցելու է Հայաստանում կյանքի ձևավորմանը։ Հակառակ պարագայում ուղղակի մենք փակում ենք այդ դարպասը, մենք կտրում ենք այդ թելերը, որով նա կապված է հայրենիքի հետ, ու այլևս երբեք նա Հայաստան չի գա, ոչ որպես տուրիստ, ոչ որպես աշխատող, ոչ որպես այստեղ ապրող ու արարող,
Իսկ այս հնարավորությունը բացելով մենք ստեղծում ենք պատուհանը այն դուռը, որով նա կարող է մի օր վերադառնալ հայրենիք եւ ծառայել Հայաստանին։ Մուրգիսյան, ինչու՞ լուսավոր Հայաստանը չի միացել 2016-ի ապրիլյան այդ քնիչ անձան ժողովի զեկույցին, այդ մասին Անդրանիկ Քոչյանը հայտնեց, որ ընդդիմությունից ասած ԲՀԿ-ն է միացել, սակայն նստորակրությունը չկա լուսավոր Հայաստանի կողմից, թեև դուք առանձին ներկայացրել եք ձեր տեսակետներ ամբողջ այդ աշխատանքի վերաբերյալ, որ կատարվել է։ Զեկույցը ուղարկվել էր ազգային ժողովի նախագահին նոյեմբերի սկզբերին, կապիտուլյացիոն փաստաթղթի ստորագրումից հետո, երբ երկրում քաղաքական խորը ճգնաժամ էր եւ այդ պահին մենք ուղղակի չհասցրեցինք ծանոթանալ վերջնական զեկույցին ու միանալ դրան, բայց դրանից հետո էլ առիթ չի եղել, այսպես ասենք, եւ հիմա ավելի առաջնային գործեր կան կարծում։ Անդրանիկ Քոչյանն ասաց, որ դա քաղաքական որոշում է եղել ձեր կողմից, չնայած փորձեցին այդ հանձնաժողովը զերծ պահել քաղաքական գործընթացներից, բայց դուք առաջնորդվեցիք քաղաքական մոտեցմամբ, կա այդ խնդիրը։ Պան Քոչյանը երևի չգիտի, որ ազգային ժողովը քաղաքական շենք է եւ այստեղ չկա որևէ գործողություն, որևէ կառույց, որը քաղաքական չէ թվում։ Քնիչ հանձնաժողովը դա քաղաքական մարմին է եղել, քաղաքական գործունեություն կատարող։ Այո, մենք փորձել ենք մեր ամբողջ գործողությունը, գործունեությունը հանձնաժողովի հիմնել փաստերի վրա, հետազոտությունների վրա եւ դրանք չպայմանավորել քաղաքական նպատակահարմարությամբ։ Բայց ելնելով նրանից, որ այսօր չի հրապարակվել դեռ այդ զեկույցը, դա արվել է քաղաքական նպատակահարմարությունից ելնելով իշխող խմբակցության, որովհետև այդտեղ կան խնդիրներ, որոնք բացահայտվել էին 16 թվականին եւ չեն շտկվել մինչեւ 20 թվականի պատերազմը, եւ հետո իրենց ձախողումներն ու կորուստները վերջին պատերազմում անհամեմատելի են 16 թվականի ապրիլյան պատերազմի հետ, որտեղ մենք կարողացանք կասեցնել հակառակորդի գրոհները, իսկ այս անգամ փաստորեն չկարողացանք, եւ այն արդյունքը, որ իրենք ուզում էին ստանալ, քաղաքական արդյունքը, գործնեության արդյունքում հանձնաժողովի, դա Սերժ Սարգսյանի պարտված առաջնորդ, ձախողված առաջնորդ կերպարի ստեղծումն էր, փաստորեն չեն կարողանալու, որովհետեւ իրենք շատ ավելի ձախողակ, ձախողված են այդ ֆոնին դուրս գալիս, եւ հետեւաբար դա չի հրապարակվում նաեւ քաղաքական նկատառումից։ Այսինքն երես չունեն, որ 44-րդ պատերազմից հետո ապրիլյան պատերազմի զեկույցը։ Հա, ես կարծում եմ դա նույնիսկ այն խնդիրները, որ մենք պիտի քննարկենք հիմա, ինչ որ եղել են ապրիլյան պատերազմի, դրանք նույնությամբ կրկնվել են քառորդը այս 44-րդ պատերազմում, եւ մենք տասնապատիկ ավելի շատ խնդիրներ ենք ունեցել ու տասնապատիկ, հարյուրապատիկ ավելի շատ կորուստներ ենք ունեցել։ Հանձնաժողովի նախագահն ասում է, ելույթով եմ հանդես գալու, կարծում եմ դրանից հետո նաև իրավապահ մարմինները ինչ որ հարցերով կսպասվեն, գուցե լինեն մարդիկ, որոնց նկատմամբ այսքան գործընթաց իրավական սկսվի։ Դուք կարծում եք, որ ամեն դեպքում լույս չի սփռվի եւ հանրությունը չի տեղեկանայի վերջին 2016-ի քարոռիայի ընթացքում ինչ է կատարվել։ ԱԺԿ աննակար կորունքով զեկույցը պարտադիր պիտի ներկայացվի ազգային ժողովին, եւ եթե դա չարվի, դա ուղղակի օրենքի խախտում է ենթադրում, եւ ես կարծում եմ դա պետք է արվի։ Գումարած մենք նաեւ առաջարկել էինք, որ զեկույցը պետք է մի քանի մասից բաղկացած լինի, մի մասը ուղղված պաշտպանության նախարարությանը, որը կբառնակի ընթերությունները, որ մենք հայտնաբերել ենք, եւ այն լուծումները, որոնք մենք առաջարկում ենք, մի մասը ուղղված իրավապահ մարմիններին, ՆԱԾ-ին, գնալու ընթերությունների հետքերով, պարզելու դրանց պատճառները եւ մեղավորներին, մի մասը ազգային ժողովին ուղղված, որը օրենսդրական որոշակի փոփոխությունների առաջարկներով, եւ մի մասը հանրության համար, որը կփարատի բոլոր այն կասկածները ու այն թունավոր նյութերը, որոնք ժամանակին սփռվեցին դաշտ, բարոյազրկելու եւ արժեզրկելու մեր բանակը, եւ այդ ամենը պիտի հետքվեր, եւ այդ ամենի պատասխանը պիտի տրվեր։ Դրանց մի մասին մենք արդեն անդրադարձել ենք մեր հետազոտությունների ընթացքում, բայց այդ ձևիցը որպես այդպես ամբողջական պիտի լինի։ Պան Գորգիսյան, տեսեք, իշխող ուժից էին անգամ քննադատում, տարբեր անձինք տեսակետներ էին հնչեցնում, ներկայիս գլխավոր շտաբի պետի վերաբերյալ, այդ դեպքում ինչու նորից իրեն նշանակեցին, վերանշանակեցին Արտակարտյանին իր պաշտոնը։ Դա չեմ կարող ասել, բայց նույն ապրիլյան հանձնաժողովի շրջանակներում ես կարծում եմ կա բավարար նյութ, որպեսզի նրա դեմ հարուցվի քրեական գործ, եւ նա քրեական գործի շրջանակներում ստիպված լինի պարզաբանումներ տալ, ինչու այդպես վարվել, ինչու ինքը մեղավոր։ Նույնը կա նաև վերջին պատերազմի ընթացքում, ես կարծում եմ նաև հիմա նրանք մերժեցին մեր առաջարկած պարիտետային հանձնաժողովի ստեղծումը, որովհետև բազմաթիվ էին հիմքերը, որ նույն Արտակ Դավթյանը պիտի դատվի, պետական ռեսուրսները
voci arținăvet octagorțelu, zâncheri gânelu vor încă minchis câți bani dacă în haideri vor cei în caravană lui octagorțel. Dar vor șurgea numai singur. Ierpim că gârha vor ștabi pe te. Deci când șurgea numai gânele în zâncheri vor încă vor evecheri. Cei în caravană lui octagorțel.